ապել։ Նորմալ, ինչ որ բաժանակի բանալին, վարչական իրավախախտում, բան, հա, ոչ մի ազնագություն չեն կազմել, ոչ մի իրավականություն չեն ներկայացրել, չի համար են տալել են, կալանավորել են, բերման են, ենթարկել են, չեն արել, հետո ասացին ազատ եք։ Ինչ արեցիք, ուղակի նստեցիք ու եք։ Հա, այսքան ժամանակ եմ դեր ուղակի նստել։ Արթուրն ուրա։ Ոչ մի բան չէ, հիմքեր չեն ներկայացրել, ինչի համար են մեզ բերման են ենթարկել, թե կալանավորել, թե։ Ձեզ ինչի համար կարան։ Նույն բանի համար, ես պահանջում եմ, որ ընկերներից բաց թողեն անիմը ձերբակալության համար, դրա համար կարան։ Ու ընդերը չէ բան ասացին։ Ինչ, ի ասեմ, մենք ոչ վարչական իրավախախտում ենք արել, առավելևս ոչ քրեորեն բաժելի արել։ Մենք մեր բողոքն ենք արտահայտում, իրենք խոսում։ Շարունակելու եք էլի արդեն։ Անշուշտ, մինչև վերջ։